Հարգելի հյուրեր, հարգաժան մշակութի գործիչներ, սիրելի ծնողներ, բարեկամներ, տիկնայք եւ պարոնայք։ Բարի երեկո, բարի երեկո եւ բարի գալուստ աշխարհ հռչակ Dolby համերգասրահ։ Բարի երեկո, այսօր իսկապես մեծ տոն է, տոն, որը համախմբել է հայությանը, համախմբել է հայեցի եւ հայկական հնչյունների ներքո, տոն, որն արդեն խորհրդանշական 5-րդ անգամ հավաքում է բոլորիս այս շքեղ սրահում։ Արդեն 25 տարի, շուրջ 40 դար Գևորգյան Պարի Ակադեմիան իրենց հիմնադիրների ու ղեկավարների ջանքերով քայլում է առաջ, քայլում է վստահ, ստեղծում, կերտում, արարում։ Եվ պետք է նշենք, որ նրանք մենակ չեն։ Տարիներ շարունակ այդ ճանապարհը նրանք անցել են եւ անցնում են հարյուրավոր եւ ինչու ոչ հազարավոր պատանիների, տղաների եւ աղջիկների հետ, ովքեր սերտելով կյանքի դասերը հաճախ կապնվել են նաեւ ընտանեկան ամուր թելերով։ Տիկնայք եւ պարոնայք, Գևորգյան Բարի Ակադեմիան այսօր նշում է հիմնադրման հոբելյանական 25-րդ տարեդարձը։ Դե ինչ, կարծես թե բոլորս պատրաստ են։ Եկեք ծափարենք այն սկզնակետին, որտեղից սկսվել է հաշվարկը եւ եկել ենք հասել ենք այսօրվա։ Եկեք ծափարենք բոլորին։ 25 տարի շարունակ նրանք աշխատել են մեզ համար, նրանք աշխատել են հայերիս համար, հայկական համայնքի համար եւ մեր պատանիների համար։ Եվ այսպես նոյեմբերի 17, 2019 թվականին Գևորգյան Բարի Ակադեմիայի հոբելյանական 25-րդ տարեդարձին նվիրված հանդեսավոր երեկոն հայտարարում ենք բացված։ Thank you.
համզարա, ինչ կերնի ընդրի սիրես, համզարա, հայք համզարա, տղատ ու ուսնակ էրես, համզարա, հայք համզարա, ինչ կերնի ընդրի սիրես, համզարա, հայք համզարա, Համզարա,
ասել եմ սեր Իմ բալիկն է եկել լույս աշխար Չան, չան, աստված կեզնից եմ շնորհակալ Իմ բալիկն է եկել լույս աշխար Չան, չան, աստված կեզնից եմ շնորհակալ Անուշ բալես, իմ կյանքը դու ես դու, դու ես դու Աչկերիս, բար լույսը ու եր ճանկություն ես դու Անուշ բալես, իմ կյանքը դու ես դու, դու ես դու Իմ հրաշ բալեն ես դու Երջանիկ եմ հոգիս է երկում, ճան, ճան, մինորաս
Cu tine, soi n-a tu giune, ue popo
ասեմ, թե որքան եմ կարոտ է, լավ գիտեմ, որ դու եմ ինձպես սիրելիս քող է, թին ես կարոտ է, դուրս արի, որ քեզ իմ կյանքի, ասեմ, թե որքան եմ կարոտ է, լավ գիտեմ, որ դու եմ ինձպես սիրելիս քող է, թին ես կարոտ է, դուրս եկար երկար մազով, նազով, ասում են դարդից ռազով, դարձել աշուր սազով, լուսարի երկար մազով, թե կուզ մի քիչ է նազով, բայց մի թող ասեն ռազով, դարձել աշուր սազով. Միասին սիրելով շատ բանի հասնենք Երկում եմ ասում եմ դուխով Շաշվի ու խոսադու նյուխով Կայլը տարադև վազի արակ Խարնվել աժամ ու պատարակ Կարևորը սերը կա, ուժը կա, կյանքը կա Արդեն պիկա, հերիկա բոր Մերսի քեզ Փաշինյան Նիկոլ Կայլա, ձերքը դվև, կուծ կա դուխով Մենք ենք դերը մեր երկրի հայերջան դուխով Ես ու դու միասին հաղթելու ենք շուտով ազատ անկավ շողուրդ Հայեր ջան դուխով Հայեր, հայեր, հայեր ջան դուխով Հայեր, հայեր, հայեր ջան դուխով Հայեր, հայեր, հայեր ջան դուխով Մենք ենք մերը մեր երի ես ու դու դուխով Իս
լսի ու ականջի տողարա Եսնո սերունդա մի հատ նայի աչու ծախ սկուշեղի դողարա Սույց ես տվել որ եղել ես բարի արդեն ուղիղ տասը տարի ուզել ես հայի արևը մարի ազգը ոտքի ու պիտի պարի երկում եմ ասում եմ դուխով շաշվի ու խոսադում նյուխով կայլը տարա դեպազի արակ խարնվել աժամ ու պատարակ կարևորը սերը կա ուժը կա կյանքը կա մերակ դու հավատա որ տիրոջ ուժը մեզ հետա կայլարա ձերքդ վեր կուրց կարա դուխով մենք ենք ները մեր երկրի հայեր ջան դուխով ես ու դու միասին հաղթելու ենք շուտով ազատ անկար ժողովուրդ հայեր ջան դուխով հայեր ջան դուխով դուխով հայեր ջան դուխով
Thank you.
над рекой выходила на берег Катюша, на высокий, на берег крутой. Выходила на берег Катюша, на высокий, на берег крутой. Там качок подпрыгивает новый, ох, Катюша, как ты хороша. Ой, ты песня, песенка девичья, ты лети за ясным солнцем взгляд. Ты бойцу на дальней пограничье, от Катюши передай привет. Ты бойцу на дальней пограничье, от Катюши передай привет. Казачок подпрыгивает ноги, вот Катюша, как ты хороша. Танцуем до стрелки, ох, Катюша, милая, у меня. Раз, два, казачок, три, четыре, казачок. Раз, два, казачок. Пусть вспомни девушку простую, пусть услышит, как она поет. Пусть она тебя бережет родную, а любовь Катюша сбережет. Пусть она тебя бережет родную, казачок подпрыгивает в ноги, ох, Катюша, как ты хороша. Казачок танцует без тревоги, ох, Катюша, милая, ты у меня. Раз, два, казачок, три, четыре, казачок. Раз, два, казачок.
ձև երեք, ով արդունեցի թամբեք, գողի մաննան եկել ենք մեր։ Եղել ենք կանք ու կլինենք, ու թե դժվար պահել լինենք, երկով ու նվագով պիտի հաղթահարենք։ Ich bin nicht.
շարժան երեկո մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Եվս մեկ հայեցի և հայկական տոն այլևս իրականություն է։ Եկեք եվս մեկ ախան բորը ծավ ողջուներով, ողջունենք բոլոր կազմակեր միշտերին, բոլոր մաստակիցներին, բոլոր աջակիցներին, բոլոր հովանավորներին, երի հարկե որվա բոլոր հետոցներին։ Սիրելի հանցատես, դիմավորեք Գևորգյան Պարիակատերյայի հիմնադիրներ և ղեկավարներ Վարդան և Սիրանուշ Գևորգյաններ։ Ղեկավար և գլխավոր պարուսույց Սոնա Գևորգյան։ Մեր կողքին եք և այսօր կարողանում ենք ձեր օգնությամբ գործ կատարել։ Եվ դուք 25 տարի եղել եք նվիրված մեր աշխատանքին դեպի մեզ, որի արդյունքը սա է։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին։ Իմ խորին շնորհակալությունները երեխեք ջան, ձեզ, ապրեք, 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 երեխեք ջան, միան խնդրեմ ծափարենք մեր երեխեքին։ Մեր բոլոր ծնողներին, ծնողներ ջան, խորանում եմ ձեր առաջ, այդ ինչ դաժան աշխատանք կատարեցիք այսօր և բերեցին հասցրեցիք, շնորհակալ եմ բոլորին։ Ես անպայման ուզում եմ մի քանի շնորհակալություն ասեմ նախ իմ քույրիկին Երևանից, ուրեմն այս վերջի պարի հագուստները չաչարվեց, հասցրեց, ուղարկեց և այսօր մենք կարողացանք համերգին ուրեմն հագնել և ցուցադրել։ Ապի քույրիկս Սուսաննա Գևորգյան Երևան։ Ես բոլոր ովքեր ես 25 տարվա մեջ մեր ուղքին են եղել, առանձնապես ուզում եմ շեշտել այս համերգի գլխավոր հովանավոր ուրեմն մեր շատ սիրելի Սարգիս և Նարինե Դիկողոսյանների Աբբար Հասանյան սրահի հրավերը ուզում եմ ծափահարություն։
աշխատում ենք եւ այդ ծառայում է համագործակցության արդյունքն, ճանկես ջան, որ այսօր կարողանում ենք. Շնորհակալ եմ ձեզ։ Եվ ուզում եմ անպայման նշել մեր շատ սիրելի երկար տարիներ մեր գլխավոր հովանավոր Պետրոս եւ Կարինե Տաղանյաններին։ Սիվականին առաջի անգամ այս դալիճը մենք կարողացանք համեր կազմակերպել իրենց շնորհիվ, այսինքն բացումը դուք արեցիք Պետրոսյան եւ այսօր դեր շարունակում ենք։ Շնորհակալ ենք բոլորից, ժողովուրդ ջան։ Այսօր դալիճում է նաեւ այս վերջի օրի ուրեմն հեղինակը երաժշտության Արծրում Բաբախանյանը ծնունդ ծափարեք։ Շնորհակալ ենք այս հրաշք գործի համար։ Եվ իմ ընկերները, որոնց միջոցով 25 տարի առաջ ստեղծվեց այս պարախումբը, բոլորին շնորհակալ ենք, բոլորին արժե խոնարհվում ենք, որովհետև մենակ չէին կարող այս ամենին չանել։ Ձեր բոլորի օգնությամբ մենք հասանք այս հաջողությանը, կարելի ասել, եւ անպայման ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել։ Այսինքն շնորհակալություն չհայտնեմ, ուղղակի ասեմ, որ Սոնաս եթե չլիներ, հաստատ այսքան բան չէր լինի։ Էլեկտրիկ ջան, ապրեք։ Emotional day today. Thank you. Thank you all for being here today. Thank you for supporting us. Thank you to my dancers. I love you and I thank you for coming to me. I thank you for choosing me as your dance teacher. Sonozner Jan. I want to thank the helping parents. I want to thank my sister. She has 3 kids and she stayed up with me to plan everything. I love you. Thank you and your family, Edo. Thank you guys so much. Most importantly, I cannot do all this without my parents, my mom and my dad. I love you. Thank you for being by my side. I love you. My queen, I love you guys so much. Նորից շատ շնորհակալություն, որ միշտ մեր կողքին եք, որ 25 տարի հետո մենք կարող ենք այստեղ այսպեսի մեծ համերգ տալ կատակչի։ Մենք շնորհակալ ենք ձեզ, շնորհակալություն։ Legendary Shahid Anz Mahod and to see my parents dance. Aucun jour sur
Son nouveau décor, mon âme semble triste et là son mort.